Ողջույն, սիրելի հեռուստադիտող։ Ձեզ հետ են մայստրո Գագիկը և դերասանուհի Ծորիկը։ Այժմ խոսենք վտանգավոր հնարքներից։ Վտանգավոր հնարքները թելիպես անցնում են ամբողջ աճպարարության արվեստի պատմության միջով։ Փամփուշտ որսալու հնարքի մասին արդեն խոսել ենք, որից նույնիսկ ինքը մեծ ընհուդին ուներ խուսափում։ Այժմ կներկայացնենք չինական ջրային խոշտանգումների խցիկ անվանումը կրող հնարքը։ 1911 թվականին Անգլիայում կառուցված այդ խցիկը աշխարհահռչակ ամերիկացի աճպարար, փախուստների արքա և դերասան Հարի Հուդինիի գլուխգործոցներից էր։ Այս հնարքի ժամանակ Հուդինին ամբողջությամբ կապկպած գլխի վայր իջեցնում էին ջրով լցված ապակե տարայի մեջ, անսովոր ակվարիումը փակում էին վարագույրով։ Մի քանի լարված րոպե անց կապանքներից ազատված շնչակտուր Հուդինին դուրս էր գալիս վարագույրի ետևից։ Չինական ջրային խոշտանգումների խցիկը 1975 թվականին յուրօրինակ վերջաբանով ներկայացրել է աճպարար Դագ Հենինգը։ Համարի վերջում Հենինգը անհետանում է ապակե տարայից և ի զարմանս հանդիսատեսի հայտնվում է բեմում գտնվում ող թիկնոցով օգնականի տեղում։ Այժմ տեղափոխվենք Սեմ թատերական ստուդիա, որի հիմնադիրներն են դերասան Սամվել Դանելյանը և դերասանուհի Սիրանուշ Լազյանը։ Դիտեք, թե ինչպես ենք զարմացրել ստուդիայի երեխաներին։ Գնացինք։ Ողջույն։ Ինչպես եք։ Եկեք ես էլ ձեզ բարևեմ։ Չեք ասում։ Ձեր անուններն էլ, բայց ասեք ընթացքում, այսինքն, մի հատ եկեք նորից խփենք անունները ասելով գնանք։ Մարիամ։ Մարիամ։ Հակոբ։ Շատ լավ։ Երեխեք, ֆոկուսներ տեսել եք երբևէ։ Այո։ Դիտեք ինչ խաղալիք ա։ Դու նոր ասում ես, որ նաև ֆոկուսը իր փորձել անես։ Էլի քարտերով ես մի հատ արկղի կունեի, դուք այդպես ֆոկուսների համար, բայց շուտ ա եղել, արդեն չեմ հիշում։ Այդ գնանք մեր հաղորդումը գնայեք ու այնտեղ մի հատ ֆոկուս եմ սովորացնում հաղորդման վերջում, կսովորեք, լավ։ Հիմա Կուբիկ Ռուբիքսի տեսել եք, երբևէ փորձել եք, հավաքեք։ Միգույն։ Այո։ Ու մոտ է ստացվել։ Ես միգույն եմ կարող։ Միգույն գույնը։ Ցանկացած։ Շատ լավ։ Միգույն, ես էլ եմ կարողանում միգույն։ Ես էլ։ Ինչ-եք մի անգամից Կուբիկ Ռուբիկը խառնելուց հետո հավաքելու իմ սիրելի մեթոդը ցույց տամ, հա։ Ցույց տամ, որ ամբողջությամբ խառնա։ Վերցնեմ այստեղ իմ կախարդական պարկը, մի հատ է ցույց տամ, այսինքն որ խառնա, թողնում եմ այս տուփի ներսում, մի հատ չտեսնում եմ ու ինքը արդեն հավաքվում է, հավատում եք, որ հավաքվել է, թե չէ։ Չեք հավատում։ Հավատում եք, թե չէ։ Այո։ Հնարավոր է, եթե նույնիսկ հավատում եք, հեռուստադիտողը դու ասում ես, որ չէ, հեռուստադիտողը հիմա մտածում է, որ ներսում երկրորդն էլ կա, այլով մտածեց, որ ներսում երկրորդն էլ կա։ Ես։ Դու։ Շատ լավ։ Հիմա, եկեք հանեմ ես Կուբիկ Ռուբիկը, ցույց տամ, որ հավաքված է։ Այն երկրորդ, ստե ձևական կարող եք ծապարել, իբր չգիտեք այն երկրորդի մասին։ Բայց գիտեք, ստուգում եմ, երկրորդը չկա, է։ Ուստա հիմա մտածեց, եթե երկրորդը չկա, շրջեմ ցույց տամ, որ չկա։ Այո, այո, ասեք, այո։ Այո։ Դե, գիտեք, շրջեմ ցույց տամ, որ չկա։ Բռնել է երեխեք։ Բռնել է։ Հաստատ բռնել է։ Դե, Գագիկ։ Դատարկե։ Ինքը հայտնում է, այսպես հավաքվել է։ Այսպես ցույց տամ։ Կախարդական է։ Իրան էստեղ գցեմ ու շարունակենք։ Տեսեք, հիմա ասեմ, թե ոնց ենք հավաքում Կուբիկ Ռուբիկը։ Երբ որ խառնում եմ 3 քայլով, այստեղից բոլորս է կարանք, չէ՞ հավաքենք։ Ինձ թվում է, ես չեմ կարող։ Դու չես կարող, լավ, 3 հատ քայլ հետ տալով կարող ենք հավաքել, բայց եթե ամեն 4, 5, 6, 7, 8, 9, 10, 12 կամ առհասարակ 20 քայլ, այստեղից արդեն մեր դրամաբանությունը մեր ուղղով ասում է, ես գնացի, դու ինչ ուզում ես արա։ Բայց լավ նորություն ունենա, որ հավաքելու մեթոդներ շատ վաղուց արդեն հորինված են։ Կախարդական բառեր գիտեք։ Այո։ Ինչ ասեք, կախարդական բառերը ինչ գիտեք։ Լավ։ Աբրակադաբրա։ Աբրակադաբրա, տեսեք։ Աբրակադաբրա։ Շատ լավ։ Տեսեք, ամեն անգամ երբ Կուբիկը շրջեմ, ժամանակը հետ ենք տալու 5 քայլով ու փորձելու ենք հավաքենք։ Մուլտիկներում տեսել եք, երբ որ ժամանակը հետ են տալիս։ Այո։ Հիմա այդ տենց ենք անելու։ 20 անգամ խառնել ենք։ Հիմա ես 4 անգամ շրջեմ ժամանակը հետա գնալու, ամեն անգամ 5 քայլով ու փորձելու ենք հավաքենք։ Շատ լավ։ Ճիշտ։
վստահորեն ամբողջությամբ խառնա։ Ես ուղղակի սկսում եմ պտտել ժամանակը հետ տանք 5 քայլով, 10 քայլով, 15 քայլով, ու եթե ուշադիր եք նայեմ, ինքը արդեն հավաքվում է։ Ու վերջում ամենաարագ մեթոդը կվիկրուվիկի։ Գիտեք, քանի վարկյանում են առհասարակ աշխարհի ռեկորդը, քանի վարկյանում են հավաքում։ 10-ը։ Ես չգիտեի։ Քանի։ 2։ 3 ու քանի։ Հիմա, երբ որ ես սկսեմ հավաքել, դուք բարձրաձայն միասին սկսելու եք հաշվել։ Լավ։ Ահա։ Երբ որ պատրաստ լինեք, ասեք։ Պատրաստ եք։ Այո։ Դե գնացինք։ 1 2 Օ՜, ինքը արդեն հավաքվում է։ Սենց։ Չնայած մի հատ փոքրսել անենք նոր։ Այ սենց։ Քարտերին ծանոթ եք։ Այո։ Ո՞վ ամենալավը խաղում քարտերով։ Այ դու բլոտս խաղում գիտեմ։ Լավ։ Հիմա սա ուզում եմ դնես քո գրպանը։ Որ գրպանը դնենք էստեղ, թե մյուստեղը։ Դե, արի դնենք։ Քո ձեռքով դնես, թե ես դնեմ։ Քո ձեռքով դիր քո գրպանը։ Արի սենց անեմ, սենց ու դնեմ։ Շատ լավ։ Հիմա արի պատկերացնենք, որ օդից բռնում եմ անտեսանելի քարտեր։ Պատկերացրու իմ ձեռքում կան անտեսանելի քարտեր։ Վերցրու խառնի։ Չէ, բայց մի վարկյան տուփից անի նոր խառնի։ Ահա, սկսի խառնել։ Ու քանի իրանք անտեսանելի են, կարաս աչ բարների նման սենց սիրուն է խառնես։ Ապրեսնեց, ապարենք ինչ սիրուն է խառնի։ Այսենց քարտերը բացի։ Մի հատ քարտ կընտրես, այսենց պարենք, մի հատ քարտ կընտրես։ Սա։ Վերցրու նայ, հանի, ցույց տուր, հեռուստադիտողին է։ Դու գնես, ասես ինչ քարտ ընտրել։ Խաչիուտ։ Խաչիուտ։ Բոլորը տեսնում են, չէ՞, խաչիուտը։ Ես չեմ տեսնում։ Հեռուստադիտողը հատկապես։ Շատ լավ, խաչիուտը քո։ Ես տեսնում խաչիուտը։ Խաչիուտը անտեսանելի վերցրու շրջի։ Ու դիր քարտերի մեջ։ Փակի։ Ու դիր դու փիներսում դուր ինձ։ Հիմա տեսեք, ես իմ մոտ ունեմ անտեսանելի քարտեր, որտեղ մենակ քո տեսած խաչիուտը անտեսանելի վերցրել շրջել դրել ենք, ճիշտ է։ Դե բնականաբար իմ մոտ ոչ մի բան չկային, բայց նախորդ ես քեզ քարտեր էի տվել, որ դրել ես քո գրպանը։ Կհանես։ Ես չեմ կպել, չէ՞, քո գրպանի այս ընթացքում։ Չէ՞։ Տեսեք, այստեղ նախորդ միայն մեկ քարտ շրջած է, ես դա անդեղ կբացեմ։ Ճիշտ կտան, որ այստեղ էլ դրել է երկու անտեսանելի քարտ այն սկզբերում քարտերի։ Մի հատ էլ ասա ինչ էիր տեսել։ Խաչիուտ։ Ու պատահաբար թե ոչ, այս միակ շրջած քարտը հենց խաչիուտն է։ Ապրեք, դե եկեք մի հատ խփենք, ապրեք շուտության համար։ Ինձ էլ, ինձ էլ, ինձ էլ։ Քեզ էլ, քեզ էլ, ինքն էլ ամասնակից ֆոկուս, քեզ չեն ուզում։ Ինձ էլ։ Ապրեք։ Ապրեք շատ։Երեխաների հիացմունքը ակնհայտ է։ Շատ լավ նային էմոցիաները, այո։ Համաձայն եմ։ Դե, սիրելի հեռուստադիտող, հիշենք անցած հաղորդման առաջադրանքը, որի լուծումը ես չկարողացա գտնել։ Հիմա տեսնենք, ինչ լուծում է առաջարկում Գագիկը։ Առաջադրանքը այս տեսքում էր. թվեր 1 3 5 7 9 11 13 15 եւ այստեղ պետքա 3 թիվ գումարելով ստանանք 30։ Իդեպ, սկզբնական նշեմ, որ 3 հատ կեն թիվ իրար գումարելով ընդհանուր է, որ ստացվի 30։ Այսինքն այս թվերից ոչ մեկը չեն կարող իրար գումարել ու ստանալ 30։ Բայց կա մի հատ թիվ, որը շրջելով ուրիշ թիվ ենք ստանում։ Ու առաջին տեսքից այնինչ լավ է լինի։ Կարող է լինել, եթե դնում ենք 11 գումարած 13 24 այո, բնականաբար շրջենք 9-ը դառնում 6 6 ու հավասարը 30։ Այդ չէ, ուղղակի մի քիչ այլ մտածել։ Սա խորամանկ քայլ էր։ Ոնց որ միշտ։ Դե լավ, գնացինք նոր առաջադրանք տեսնելու։ Ահա եւ նոր առաջադրանքը։ 8 գումարած 9-ը հավասարը 81։ Հավասար չէ 81։ Կամ հավասար չէ 81 եւ պետք է 1 փայտիկ տեղաշարժելով նենց անես ծոր հավասար լինի։ Կամ հավասարումը ճիշտ լինի։ Հավասարումը ճիշտ լինի։ Միայն 1 փայտիկ կարող ես տեղաշարժել։ Չեմ կարող։
Լուծում առաջարկեց. Այս ենց են ուղակի շարժում, եթե ինչ ցանկացած փայտիկ կարող է շարժել. Չի լինի, չգիտեմ, չգիտեմ լուծումին. Շոմար պետք է մտածել, այո, պետք է մտածել. Տունը որպեսզի գնաս մտածես, հեռուստադիտողը չես մտածել, գիտեմ, որ չես մտածել. Բայց մեր սիրելի հեռուստադիտողը կմտածի և մեկնաբանություններում մեր YouTube-յան ալիքի լուծումը կգրի. Անպայման։ Դե իսկ հիմա գնանք զարմացնելու դերասանուհի Սիրանուշ Լազյանին, գնացինք։ Ուշադրություն, ո՞նց ես։ Գերազանց։ Գերազանց ես, այն հիմա կստուգենք։ Տենց լավա Սիրանուշ։ Մատը պետք է այս ենց պայս։ Պետք է լինել եմ մախոտ լա։ Երկու հատ քարտ պետք է հիշես ենց, բայց մի քիչ ես կոմ։ Ես ինչ քարտա։ Տուզ։ Ինչ տուզ։ Ղարի տուզ։ Ղարի տուզ։ Պահի։ Ինչ եմ քեզ տվել։ Ղարի տուզ։ Վստահ ես։ Այո։ Մի հատ է շրջինայի։ Շատ լավ, բայց դրանից հետո արդեն հիշողության ու ուշադրության շրջի արդեն, որ չտեսնես, հիշողության ու ուշադրության տեստ է լինելու։ Ես մեկը ինչ քարտա։ Խաչիտուս։ Խաչիտուս։ Հիմա նայ, խաչիտուսը տալիս եմ քեզ, ղարիտուսը վերցնեմ, առանց նայելու, որ նայի մոտ, որ նա քո մոտ։ Խաչիտուս նայի մոտ։ Իսկի մոտ։ Ղարիտուս։ Չվստահներ, մի հատ է ղարիտուսը իմ մոտ, խաչիտուսը քո մոտ։ Տես, մի քիչ թույլես բան, անում եմ 1 2 3 որ նայի մոտ, որ նա քո մոտ։ Այս փորձելը ամեն ղարի իմ մոտ։ Փորձելու եմ ամեն ինչ անեմ, որ քեզ խառնեմ դրա համար, որ նայի մոտ, որ նա քո մոտ։ Իմ մոտ խառնա։ Մստա ես։ Հա։ Հա։ Այ ու դու ծողի։ Ես չգիտեմ։ Այն քեզ ակնում է։ Կամ խանգարում։ Չէ, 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 ոքտում է։ Սարան անգամ եմ ես նարկը տեսնում։ Արի մի հատ է փոխեմ, որ նա իմ մոտ, որ նա քո մոտ։ Խաչն է իմ մոտ։ Այսպես բռնի։ Ինչ է պատահել։ Հիմա խաչը վերևնա, ղարը ներքևնա, թե հակառակը։ Փորձի մի գուշակես։ Ղարը ղարը իմ մոտ։ Անցա տարիներ։ Որնա կոմոդ, որնա, որնա, այս որնա վերևում, որնա ներքևում։ Սենայի, որ ուշադիր ունես։ Հայ, սենց նայելու ոնց իմանա մարդը։ Դու էլ յատ եմ բան ես։ Ձերքը սենց պայի ու զգա։ Որ ես ոչ ինչ բան չփոխեմ էլի իրա ձերքում։ Այդ երբ դուք եք զգում, ես հիմա զգում եմ, որ ես խապված եմ։ Ճիշտ է, հիմա վերջնա։ Ղարը իմ մոտ, ներքևնա։ Ղարը ներքևնա, խաչը վերևում, մի հատ չտեսնեմ խաչը ներքև լինի, ղարը վերև կզարմանաս։ Շո։ Երկամս այդ քանի զարմանալ, չի հատ չտեսնեմ շրջի երկու հատը։ Երբ ասրեմ։ Ես էլ էի առաջին անգամ նարկում ես նարկը։ Դու խապում ես ինձ։ Չէ, ես… Դու գիտես։ Ես ինձ գիտեմ։ Ես ինձ։ Որ իմանա ես իր տեղը կլինեի։ Երևի։ Ինչու երևի։ Կուբիկ Ռուբիկ երբև է փորձել ես, հավաքես։ Հա, ինձ մոտ երբեք չի ստացվում։ Երբեք, կյանքում։ Նման ենք։ Նման ենք։ Իսկ ես քանից հետո ինչ ես կարծում, ինչքան ժամանակ քեզ անհրաժեշտ կլինի, որ կարողանաս հավաքես։ Ինձ անվերջ երևի Կուբիկ Ռուբիկի դեպքում, բայց գուցե դու ինձ օգնես։ Գուցե ես օգնեմ։ Հիմա Միքայել հետ ես կանգնում։ Շատ լավ։ Դες Կուբիկ Ռուբիկը տալու եմ քեզ։ Մեջը ռումբ չկա, չէ։ Չէ, չէ, չէ։ Վտանգավոր բաներ չեն լինում։ Իրականում իմ մոտ ամեն ինչ։ Ասեն ձեզ ամեն ինչ։ Գագի հերու։ Դες, չէ դու կարաս գաս մոտիկ։ Դու դու կարաս գաս կոտը։ Գաս կոտը։ Դες քեզ եմ տալու Կուբիկ։ Ձերքը ասելու են տանելու ես մեջքի թեթևը։ Ու սկսելու ես այսենց շրջել։ Ըստ քո ցանկության որ կողմ ուզում ես։ Լավ։ Լավ։ Այսինքն խառնել։ Նայ, ճիշտ եմ հասկացել։ Կամ հավաքել։ Եթե իհարկե ստացվի։ Ձերքը ստանում ես կամ աչքի հետևը։ Ես տալիս եմ, քեզ ոնց ես էի տվել, հենց փորձում ես սա ձերքից տեղա։ Երեխեքիս մոտ խայտարակ դու։ Դու որ կողմ ուզում ես, ոնց ուզում ես։ Ես, կա։ Սիրանուշ, դու կարող ես։ Ես հավատում եմ քո ուժերին։ Խառնի, խառնի, խառնի։ Մեջիկ, մեջիկ։ Մեջիկ։ Գիրից կոնտրոլ։ Մաման ջան, ես չի շատ։ Շարժմա թե չէ։ Չես կարողանում։ Չէ, կարողացա, այն կապույտները հավ։ Վերջ։ Կապույտները։ Նիայն կապույտները հավաքեցի։ Գում է գույները։ Լավ, հիմա դու ես քո ձեռքով ոնց ես շրջել։ Այո։ Դες հիմա աչքի հետ փակի։ Հաշվելու եմ 1 2 3 Կուբիկ Ռուբիկը վերելու ես առաջ։ Ահա։ Հենց ստադիտողը տեսնելու է Կուբիկ Ռուբիկը, հետո դու աչքի հետ բացելու ես ու նայելու ես Կուբիկ Ռուբիկին։ Ահա։
մեկ, երկու, երեք ուղակի կուբիկ-ռուբիկ ու բեր առաջ քո ձեռքում։ Աչքերդ բացի։ Ու արդեն ինքը։ Մեկ այլ էր մնում։ Շատ, ես դա արել եմ։ Տեսար էլ են ճան, մենակ դու չի, որ կարող անես կուբիկ-ռուբիկ հավաքել։ Ես չեմ կարող անում։ Բայց արելի, սպիտակները ամբողջությունը։ Պրասում էր գույները կապույտ, կապույտ կապույտ էի հավաքել։ Ես մտածում էի չկար կապույտը։ Արժեր, բայց կապույտը չներ, կամ էս հանդաս լիներ, մենակ կապույտը հավաքված լիներ, այս դեպքում սենց մենակ կապույտը հավաքված լիներ, քո ասացի նման։ Բայց ինքը իմ ձեռքերում է, չէ։ Այո, դու չէիր զգում, կոմենտներում կգրեմ, որ դու փոխել ես պայմանավորված ընկերել, դու փոխել ես կուբիկ-ռուբիկը։ Չէ, զալի էր պայմանավորված, չի եղել, ռուբիկ-կուբիկը հավաքեց Սիրանուշը։ Գնացինք փոքր սովորելու։ Գնացինք։ Սենց, ամենադժվար շարժումը ես է։ Հաջողվեց զարմացնել տաղանդավոր դերասանուհի Սիրանուշ Լազյանին, իսկ հիմա… Սովորում ենք խաղաքարտերով աչք բարական հնարք, կոչ Սիրած կամ Սիրած… Չէ Սիրած… Սիրած, տես, պետք է մի հատ խաղաքարտ ընտրես, ինչը, վերցրուն այի հիշի, տես աղջիկներին ցույց տուր… Դու մին այ… Ա, ես սենց շրջվեմ… Ու ինչ-որ մի տեղ դիր, որտեղ ուզում ես քո ձեռքով… Առանց բանալելու… Թողնես… Ինչ-որ մի տեղ դիցի… Որտեղ ուզում ես, տես, որտեղ ուզեցել քո ձեռքով, մինչ է վերջ մտցրով, որ ես ոչ մի բան չանեմ։ Ցույց տամ, որ ոչ մի տեղից, ոչ մի ձև չեմ պահում։ Տեսնում եմ։ Հիմա տես, ես կտանեմ իմ ձեռքերը մեջքիս հետևը, առանց նայելու կգտնեմ կոնտրաստ քարտը, ու կվերցնեմ, կշորջեմ, կդնեմ։ Լավ, լավ։ Տես, հիմա… Տանում եմ մեջքիս հետևը, փորձում եմ գտնեմ քո ընտրած քարտը, շրջում եմ։ Ու բերեցի ստեղ։ Հիմա եթե ամեն ինչ ճիշտ եմ արել, մի հատ խաղաքարտ հանել եմ, շրջել եմ, դրել եմ, ու դա պետք է լինի քո ընտրած խաղաքարտը։ Սենց բացեմ, ճիշտ տան, որ միայն մեկ խաղաքարտ հիմա շրջածը, քո քարտը ասա… Ղարի ութ։ Ղարի ութ։ Ու պատահաբար, թե ոչ, հենց ղարի ութն է շրջած։ Իսկ հիմա գնացինք սովորելու։ Մինչ հաղորդման այս փուլին անցնելը ուզում ենք տեղեկացնել, որ մենք կտրականապես դեմ ենք պրոֆեսիոնալ գաղտնիկների բացահայտմանը։ Այնինչ կբացահայտենք հաջորդիվ չի հանդիսանում պրոֆեսիոնալ գաղտնիկ, այլ իրենից ներկայացնում է պարսենար։ Նշենք նաև, որ մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամեն հաղորդման ընթացքում մեկ նման պարսենարքի բացահայտումը կնպաստի աչք բարական արվեստի զարգացմանը մեր երկրում ու հրաշալի մեկնարկ կհանդիսանա բոլոր նրանց համար, ովքեր ուզում են զբաղվել աչք բարությամբ։ Ուրեմն այս հնարքը ունի իր նախապատրաստությունը, բոլորից թաքուն, մինչև հնարք սկսելը վերցնում ենք խաղաքարտերը, շրջում ենք, այս ներքևի խաղաքարտը այսպես ենք անում ու այս տեսքով, այսինքն բոլոր խաղաքարտերը նայում են այսպես ու վերջին խաղաքարտը դեպի վերև։ Բասի, առաջ մի ինգի, տալիս եմ մի հատ քարտ ընտրելու։ Ընտրեց։ Դու մինչև ընտրեցիր, բոլորին ցույց ես տալիս, ես սեղանի տակ, ուղակի խաղաքարտերը երբ որ սենց է, այսպես արեցի, դրեցի սենց։ Այսինքն այս պային բոլորը սենց են, մենակ սա այս տեսքով։ Այո։ Այս տեսքով, բոլորից թաքուն ուղղակի կարող եք շատ անբնական այսպես տեղափոխեք ձեռը այս վիճակի։ Հասկացա։ Ու խնդրում ենք, որպեսզի որտեղ ուզում ենք գցեն։ Քանի որ չգիտեն, որ այս տեսքը ունի, մտածում են այս տեսքով մի տեղ ամտնում։ Ու այնքան լավ է, որ կարող են մինչև վերջ մտցնել։ Ցույց ենք տալիս, որ ոչ մի տեղից չենք, կարևոր է այս քարտը ցույց չտալ, որ այս կողմանը է, շատ կարևոր է այսպես ցույց չտալ։ Ցույց ենք տալիս, որ ինքը ինչ որտեղ եք դրել, հիմա կարևորը, ես կտանեմ ձեռքերը իմ հետևը, կշրջեմ մեկ խաղաքարտ, ուղղակի տանում եմ մեջքիս հետևը ձեռքերս, այս խաղաքարտը վերցնում, ասես շրջում եմ ու արդեն մեջ մնում եմ, միայն մեկ շրջած քարտ ու հենց իրենց ընտրած խաղաքարտը, հիմա դու ես անում, վերցրու ուղղակի, բայց պետք է օգնես ընթացքում, այո։ Տակի խաղաքարտը միայն շրջում ենք, ուր չէ, մի հատ տալիս ես, մի հատ քարտ ընտրեմ, հիմա պետք է տաս, մի հատ քարտ ընտրեմ։ Հա, այս իսկ զբանը շրջած է լինում, դրա մասին ոչ մեկ պետք է չիմանա, այս տեսքով տալիս ենք։ Այս դեպքում վերցրու։ Ընտրեցի։ Հա, ընտրեցի, հիմա ցույց տուր տեսախցիկին։
ստացվում է, հա։ Իդեպ, հա, կարաս սեղանի տակ էտ ամեն ինչ անես, որ… դիրքը ընտրած տեղում, որտեղ որ կցանկանես։ Այսինքն, որտեղ ուզեմ դնեմ, միատը տեսախցիկին ցույցտամ։ Այո, ցույց տուր։ Դնեմ այստեղ։ Ուստի շատ կարևոր է, որ ինքը ձեռքով սենց բաներ չանի։ Հա, ոնց որ ես արեցի։ Տողում ենք այ ինչ որ մի տեղ։ Բայց մենք չի հասկացել։ Ուստի չէ պայք, որ դուրս չգա։ Ահա։ Շատ լավ։ Հետո։ Ես ոչինչ չեմ անել։ Չէ, այտենց հաստատ պետք չի ցույց տալ, տակի քարտը պետք է չերևա։ Ես արդեն շփոթեցի։ Ահա։ Տակի քարտը պետք է չերևա։ Հա, մի վարկյան։ Հիմա տանելու ես ձեռքերդ մեջքի հետ։ Դենց էս անում, որ տակի քարտը ամբողջ ընթացքում մարդիկ չտեսնեն։ Այդ վերևի քարտը ուղղակի շրջում ես, դերում ես առաջ։ Մի հատ քարտ շրջած ամենը ու հենց իմ ընտրած քարտի դամը։ Եկեք մի քանի օր մի քիչ խառը հնարքա, մի հատ էլ սկզբնականը։ Այո, դու բացատրի։ Հիմա սկզբում ներքևի քարտը վերցնում ենք, շրջում ենք այսենց այս դիրքով։ Քարտերը շրջում ենք այսենց ու սրա մասին ոչ մեկ չգիտի։ Սա կարող եք մաքսիմ վարկենական անել, ինչ որ քարտ վերցրեցիք, վերցրեք, շրջեցիք ու դրեցիք։ Դալիս եք մի հատ քարտ ընտրելուք։ Էական չի ինչ են ընտրում։ Մինչև նրա ցույցը տալիս մարդկանց հիշում է այդ քարտը։ Աննկատ քարտերը ուղղակի այսենց շրջում ենք։ Դա էս ամենահեշտը կարող եք ձեր ուղղակի իջացնել, շրջել ու նորից բերել։ Խնդրում ենք, որ ինչ որ մի տեղ դնի։ Դնում է։ Շատ կարևոր է այս քարտը ստեղ ներքևը ցույց չտալ, քանի որ հասկանան։ Այս դիքում ցույց ենք տալիս, որ ոչ մի տեղից չեք փաղում։ Տանում եք ձեր մեջքի հետևը խաղակարտերը, այս խաղակարտը ուղակի շրջում եք։ Ու իդեպ այս հնարքի ժամանակ շատ կարևոր է խոսալը, թե այս պահին ասեք, որ գնալ տանելու եք ձեռքերը մեջքի հետև, միայն մեկ խաղակարտ շրջելու եք ու դա լինելու է ձեր խաղակարտը։ Պետք է դուք անձամբ հավատաք այն ինչ անում եք։ Շրջում եք, հետո բերում եք, բացում եք միայն մեկ կարտ շրջածա ընտրված խաղակարտը։ Սիրելի հեռուստադիտող, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Մեզ կարող եք հետևել Facebook-ում, YouTube-ում և Instagram-ում։ Իսկ մենք գտնվում ենք Buffalo Grill Bar-ում, որտեղ կարող եք նշել ձեր միջոցառումները։ Հաջողություն։